Որևէ նորություն չկա, այս պահին շարունակվում են որոնողական աշխատանքները նույն տեմպով, ոչ մի վայրկյան տեմպը չի թուլանում, բայց որևէ այլ բան չեմ կարող ասել, որովհետև որևէ այլ բան չեն հաղորդում։ Պարոն Սարգսյան, երեկ մեր գործընկերներից մեկի հետ զրույցում հորաքույրը երեխայի նշել էր, որ իր մյուս եղբայրը, որը խոսելու հետ խնդիրներ ունի, լոգոպեդի մոտ այցելության ժամանակ անընդհատ կոկորդին է ձեռքը տարել։ Այդ մասով ինչ տեղեկություն կա կամ ինչ վարկած է շրջանառվում։ Ճիշտն ասած, այդ կոկորդի հետ կապված երևի թե, օրինակ, մեր կողմից ենթադրությունն եղել է այն, որ ինքը չի կարողանում խոսալ, հասկացրել է, որ չի կարողանում բացատրի, իրենց հարցերին չի կարողանում ամբողջությամբ պատասխանի, դա է եղել։ Ոչ թե այլ ինչ որ բան է քննարկվել կոկորդը ցույց տալու հետ կապված։ Հիմնական վարկածներ կան, պարոն Սարգսյան, որոնք տալիս են իրավապահները կամ մասնագետները կամ ինչ որ քրեական գործ կա, տեղյակ եք, ինչ հիմնական վարկածներ են ուսումնասիրվում։ Իհարկե, քրեական գործ կա հարուցված, բայց տարբեր վարկածներ, այսինքն չբացառելով ոչ մի վարկած ու այդպիսի ու այդ ուղղությամբ որոնողական աշխատանքներ, այսինքն չբացառելով ոչ մի վարկած։